Մտածում լա սաղ միան էլի որ ասենք ինքի իմ երեսը ոնց է դնա որտեղ անած երթուներա կերը անած քֆուր դրա կերը ով որ զինվորի ածը գողնա ով որ հանգարց փոքր դուք էլ եք բազմիցս ձեր ելույթներում ասել եք որ զինվորի հած սա ձեզ համար անակնկալ է ձեր երկար տարիների մարտական ընկերն է դուք ինչպես չեք հասկացել զին ասենք զենքա չգիտեմ եկել մյուսա սամսել կարանք ունենանք էլի բայց զինվորի հաց ենել այն երեխեք ես գիտես երեք բանից շոգունի չէ ես այն երեխեքի այդ նամակները այդ երեխեքի որ խոսեցին դա լրագրողը նաձեր տեսին ես իմ առավ մեռասեի թավաշի դեռ չեմ դես երեք սավոր բժիշկները մոտ սենը